Գիտեք, այս պահին ես արդեն նշեցի, որ կարիք կա դիրքորոշումների ճշգրտումները անելու, ունենք այս թեմայով շատ ավելի անկեղծ, խորը և բովանդակային քննարկումներ ունենալու և կարծում եմ, որ այդ հանդիպումից հետո շատ ավելի ճիշտ և օբյեկտիվ կլինի հայտարարություն անել, այս պահին կորեկտ չեմ համարում նախապես հայտարարություն հնչեցնելը այդ թեմայով, իհարկե դրա համար ներողություն եմ խնդրում, բայց այս թեմային այդ փակ քննարկումից հետո անպայման կանդրադառնամ։ Մի բան ավելացնեմ, ես պարոն Աբրամյանը ասացին, անշուշտ տարբեր կարծիքներ կան և բնականաբար չափազանց կարևոր է այս հանդիպումը, դրա համար մենք դիմելով այս քայլին և կարևորելով հրատապությունը, անգամ եթե վաղն էլ է հնարավոր, մենք պատրաստ ենք ազգային ժողովում հենց այդ հանդիպումը կազմակերպել, մենք ուզում ենք նաև, որ այս ներկայացուցիչները նաև ընկալեն, ըմբռնեն, որ խոսքը գնում է ազգային ժողովի Հայաստանի օրենսդիր մարմնի երկու ընդդիմադիր խմբակցությունների համատեղ նախաձեռնության մասին, երկրները և կազմակերպությունները, որոնք թվարկեց պարոն Աբրամյանը, ուրեմն Եվրոպական միության պատվիրակության ղեկավարի, Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավարին, միավորված ազգերի կազմակերպության Հայաստանյան ներկայացուցչությանը, համաշխարհային բանկի ներկայացուցչությանը Հայաստանյան, որոնք իրականացրել են ֆինանսավորումներ, ծրագրեր են հաստատել, ռեպորտներ են գրում այդ վերաբերյալ, երկրներից Ամերիկայի Միացյալ Նահանգների, Կանադայի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Մեծ Բրիտանիայի և բոլոր այն երկրների, որոնք որ իրականում կամ ներգրավված են եղել այդ ծրագրերում, ֆինանսավորման տեսքով, քաջալերանքի տեսքով կամ գնահատականների տեսքով, չափազանց կարևոր է, որպեսզի այս երկխոսությունը, այս քննարկումները իրականանան և մենք էլ հասկանանք, ի վերջո ում հետ գործ ունենք, իսկապես անկեղծ այս բարեփոխումները ֆինանսավորող երկրների այնպիսի ներկայացուցիչների հետ, որոնք ուզում են ճշմարտությունը իմանալ, թե ունենք կեղծ պատկեր։ Մենք լիահույս ենք, որ արագ կարձագանք են ներկայացուցիչները, որպեսզի մենք կարողանանք իրենց հետ լիարժեքորեն բոլոր կոմպոնենտներով, նշված ուղություններով անդրադառնալ այս հարցերին։ Ինչ վերաբերում է Կիրանցի դեպքերին, ակնհայտ է, որ տևական ժամանակ արդեն ժողովրդական ընդվզումը, որ տեղի ունեցել և շարունակվում է, ակնհայտորեն հիմնված է ոչ թե այս կամ այն հուսակցական նպատակների կամ նեղ քաղաքական, այլ հայրենիքի պաշտպանության դիրքերից մարդկանց անմիջականորեն մտահոգող հարցերն է, որ օրակարգ է բերվել։ Եվ Կիրանցում այսօր տեղի ունեցածը եւս մեկ անգամ ապացուցում է, որ եթե ժողովուրդը ամբողջությամբ չընդվզի այս ազգադավ իշխանությունների գործողություններին, սրանք վերջում Հայաստանից թողելու են միայն հ անունը կամ դարձնելու են այս երկիրը, ինչպես ժամանակին ասել եմ, Քրպստան կամ իրենց ուզած ցանկացած անվանումով կամ առնվազն վիլայետ, ինչ որ մի թուրք ադրբեջանական իշխանության ներքո։ Մեր այս պայդրությամբ մեր պատգամավորները գտնվում են Իրանցում, մեր քաղաքացիների կողքին, հուսանք, որ նաև կլինեն կոնկրետ հաղորդումներ հանցագործությունների մասին, որտեղ թե տեղի բնակիչները, ում նկատմամբ կիրառվել է ուղիղ բռնություն, հասկանում եք, վնասվածքներ են ստացել և այդ ֆիզիկական ուժի գործադրումը, որին պիտի նախորդեր նույն ոստիկանության պատշաճ հաղորդումը գլխավոր դատախազությանը, հա, որ կիրառվելու է ֆիզիկական ուժ, հնարավոր են վնասվածքներ և նաև փաստացի վնասվածքների վերաբերյալ ինֆորմացիա պիտի տան։ Հիմա նաև դրանք հաշվի առնելով կարծում եմ, որ այս գործողությունները անհրաժեշտություն են։ Այսինքն դուք կարծում եք, որ անհամաչափույժ է կիրառվել։ Միանշանակ, ոչ թե կարծում եմ, դա հաստատվում է նաև նույնիսկ անգամ այն փոքր տեսանյութերով, որ մարդիկ հասցրել են տեղադրել։ Այնքան ակնհայտ է դա, որ այստեղ քննարկվելու ենթակա բան չկա անգամ։ Հիմա ես կարծում եմ, նույն գլխավոր դատախազությունը կամ քննչական ծառայությունը կոմիտեն կամ հակակոռուպցիոն կոմիտեն արդեն պետք է քրեական վարույթներ նախաձեռնած լինեին։ Պարոն Մինասյան, դուք միջազգային համակարգի ինչ ակնկալիք ունեք այս պարագայում, որովհետև տեսեք, Արցախի դեպքումից հետո, Հայաստանի տարածքները ադրբեջանացիների ներխուժումից հետո, նախորդ տարիներին բազմաթիվ ոստիկանական բռնություններ են տեղի ունեցել։
Այդ ամեն ինչից հետո դուք միջազգային հանրությանը դիմում եք, ո՞ր ինչ անեք։ Շատ պարզ, դրա պատասխանը շատ պարզ է։ Մենք ունենք, գործ ունենք, որովհետև մենք տեսանք վերջին շրջանում պետ դեպ հայտարարություն արեց Freedom House-ը։ Եթե նման հայտարարությունները պետ, դա ի՞նչ է տալու։ Տեսեք, նույնպես դեպի եւ Freedom House-ի հայտարարությունների մեջ կան նաեւ որոշակի գնահատականներ ուղված այս նշված ուղղություններին, բայց դա լիարժեք չէ, ամբողջական չէ եւ շատ ավելի խորքային թե տեղեկատվության եւ թե իրենց հետ քննարկելու անհրաժեշտություն ունենք մենք։ Այս այն կառույցներն են, որոնք կամա թե ակամա ֆինանսավորում են եւ հաստատում են ծրագրեր։ Մեր նպատակը ոչ միայն հասկանալ իրենց պատկերացրած ֆինանսավորված ծրագրերի արդյունքը համապատասխանում է այսօր երկրում ստեղծված վիճակին, այս ոստիկանապետական համակարգի ստեղծմանը, թե այնուամենայնիվ իրենք այլ բան են ակնկալել, այլ բան են ուզեցել տեսնել եւ որտեղ են պրոբլեմները, որ պետք է լուծվեն։ Մենք սրանով ավարտենք, որովհետեւ հիմնական նպատակը այս մեր նախաձեռնության մասին ներկայացնելն է։ Հուսանք, որ այս առաջիկայում էլի լրացուցիչ ինֆորմացիա կփոխանցենք ձեզ։ Կասկածներ ունեք, որ այդ մարմինները այդ բարեփոխումների անդամ դառնալու ուրիշ նպատակներով դա եք նաև փորձում։ Տեսեք, ակնհայտ է, չէ՞, արդյունքը բռնապետություն է հաստատված երկրում, ոստիկանապետություն է։ Իսկ տեսեք, թե քաղաքացիների նկատմամբ կամ քաղաքացիները ինչպես են վարվում այն ուժերի նկատմամբ, որոնք որ բռնություն են գործադրում իրանց նկատմամբ։ Մենք չենք ուզում հասնենք այն մակարդակի, որտեղ քաղաքացիները ինքնադատաստանի մեխանիզմին անցնեն։ Եթե այս իշխանությունների նպատակը դա է, այդ նշանակումը չկա ոչ միայն ժողովրդավարական, հասարակարգ, իրավական պետություն, դրանց նշույլն անգամ չկա։ Եվ թույլ տվեք այլ շատ չխորանալ այս թեմայը, որովհետև շատ ավելի լավ կլինի հանդիպումից հետո ավելի մանրամասն խոսել, խնդրեմ։